Morgan, mulți are apariția lui Rakar Kishur. Ei ne-i parta vor ei în derevă să noi îmberi în nivelea de arsnel. E te ideți lăsăm chile în casă mea mei bolul de în nivelea de arsnel. Că se ia că amazan ce am. Că trec anapes amazan ce am. Iar că eu Rakar cum ai tarță ca dărbat, ca da ești hanut să nu vați arsnel. Dacă nu, e vândim muțiune, giri verea de arsnelul, boșcu, iravasun, e vățac ciuni. Să cum mai este rechele, zez, ընտեղ ներկայացնելու ձեր շահերը, ձեր շահերը ներկայացնելու ձեր հոգսերը, ձեր ներկայացնելու։ Մենք ներկայացել ենք, այնտեղ պատասխաններ չեն լինում, այնտեղ ելույթներ են, որովհետև յուրաքանչյուրը ելույթա ունենում, ինքը իր ասելիքը ասում է, բոլորը լսում են, կամ ընդունում են, կամ չեն ընդունում, այնտեղ պատասխան պահանջելու տեղ չի։ Իրականում ադրբեջանցիները երկուսով են, այնտեղ նստած են, նաև նրանց տրվեց հնարավորություն նաև մի նիստ վարելու, որտեղ իրենց ցուցտվեցին արտահայտություն, իրենք էին վարում միջելոց, և ես և Հայկը Մամեջանյան ձայն ուզեցինք, մեզ ձայն չտվեց, այսինքն նույնիսկ դա էր շատ վիրավորական, որ մեր երկրում ադրբեջանցին վարում է նիստը և մեզ ձայն չի տալիս, որպեսի կարողանանք պատասխանել։ Այս բոլոր հարցերը ուղղված են իշխանությանը։ Ադրբեջանցին շնորհակալ էին և հայտնեցին շնորհակալություն ջերմ ընդունելության համար հայկական իշխանություններին, բայց քիչ առաջ հայտնի դարձա, որ Յասաման ռեստորանը այսպես չեղարկել է իր մոտ ճաշկերույթը, որ նախատեսված եղել ադրբեջանցի պատվիրակների համար։ Ինչ կասեք այս մասին։ Ես որքանով տեղյակ եմ, երեկվա ընթրիքին նրանք չեն մասնակցել, մենք էլ չենք մասնակցել իրականում, այսօրվա մասին տեղեկություն չունեմ, որովհետև մենք չենք մասնակցում այդ ընթրիքին։ Լինելու, չեմ տեսել, թե որ ժամին է լինելու, ովքեր են դրա մասնակցելու, նորից եմ ուզում դիմել մեր ժողովրդին, պահանջները լեգիտիմ են, պահանջները հասկանալի են, բայց դրանք մեզ չեն ուղված, դրանք ուղված են իշխանությանը, հիշել ենք, ասել ենք, բարձրաձայնել ենք։ Այսինքն հայկական կողմից ոչ ոք չի խոսել, ոչ ոք այս հարցը չի խոսել։ Խոսեցինք, երբ որ ինքը արտահայտություն արեց, դրանից հետո մենք փորձեցինք իր արտահայտությանը պատասխանել, ձայն ուզեցինք, ընդ որում բավական բարձր, ասեցին, որ ժամանակը սպառված է, դուք դա ադրբեջանցի։ Մենք ելույթներ ասել ենք մեր տեսակետները, որ գնահատական, ինչի վերաբերյալ։ Պետք է իշխանությունը փոխվի, ինչա պետք։ Բոլոր հարցերը կլուծվեն, բոլոր հարցերը կլուծվեն, երբ որ այս պետական դավաճանության մեջ մեղադրվող իշխանությունները հեռանան, ձևավորվի ազգային պետական շահի վրա հիմնված ազգային կառավարություն և իշխանություն, որը ամենօրյա ռեժիմով հետամուտ կլինի ձեր կողմից բարձրացված բոլոր հարցերի հետևողական լուծումներին։ Միջև դա չլինի, դա հնարավոր չի։ Հիմա եթե պարոն ես ադրբեջանցիներին հասկացանք, ներքին թուրքերի հարցը երբ ու ոնց ա լինելու, դուք ոնց եք պատկերացնում որպես ընդդիմություն։ Մենք պատկերացնում ենք մեր ունեցած գործիքը։ Մի անգամ լսել եմ, ասել եք, մինչև 300,000 քաղաքացի չհավաքվեն։ Ես ձեզ բան չեմ ասել։ Դուք չեք ասել, ընդդիմության տեսակետները։ Հիմա հարց եմ տալ, էլի խցում եմ, ձեր տեսակետից է դա։ Մենք պատրաստվում ենք։ Լավ, էսի մի կողմ, սրանք եկան գնացին, բաց տեղի քուտը ինչ պատասխանեն։ Դե դա արդեն մեր ներքին խնդիրն է, պետքա մենք ներսում մեր հարցը լուծենք։ Ոնց ասեմ ես։ Ղազարյան երկրատապության կարգով Ուկրաինայի Ռուսաստանի հարցը մտավ օրակարգ Եվրանեստի, արդյոք հնարավոր չէ նույն հրատապությամբ գերիների հարց օրակարգ մտցնել։ Իրականում հրատապությամբ օրակարգ է մտել նաև Հարավային Կովկասում աշխարհակաղակական իրավիճակը, որը չի եղել նախորոք ընդգրկված օրակարգում, որի շրջանակներում ընդդիմության բոլոր 4 պատգամավորները ունեցել են բավական սուր գնահատականներով լիքը ելույթներ։ Հետևաբար մենք կարողացել ենք մեզ տրված հնարավորության սահմաններում արտահայտենք այս հրապարակում հավաքված և ոչ միայն այստեղ 100,000-ավոր, միգուցե միլիոնավոր հայերի զգացմունքները և դիրքորոշումները։ Մենք այդ հնարավորությունը ունեցել ենք և դա արել ենք։ Եվ ինչ տրամադրություններ կա, հա, երեկվա հետ կապված Լուգանսկի և Դոնեցկի հանրապետությունների իմ մոտ անձնապես, թե Եվրանեստում կա։ Դե իրենք բնական, իրենք գիտեք, եվրոպական, հատկապես եվրախորհրդարանի պատգամավորները
ուժերը, իրենք բավական էսպես շատ ցաներ են տարել այդ հանգամանքը, եւ ելույթների մեջ իրենց մեկ օրակի չմասնակցեցին այդ նիստին, որովհետեւ ասելիքը ստեղության չկա, դա իրենց ձևաչափն է եւ իրենք են այնտեղ խոսում, իրենք իրենց ելույթները ունեցան, ավարտեցին, շատ կարճ տևեց այդ սեսիան, շատ կարճ տևեց։ Եվ ես ասեցի կնդիմադիր պատգամավորների կոչ հայտարարությունները, հետարքե իշխանական պատգամավորներն ինչպես են իրենց դրսևորում Եվրանես։ Ասեմ ձեզ, ուրեմն ի պատիվ Արման Եղոյանի բավական սուր ելույթ ունեցավ եւ նույն ադրբեջանցիներին բավական այսպես փաստարկված պատասխանեց եւ արձագանքեց նրանց կողմից ինչած մտքերին։ Ես իրականում զարմացա, որովհետեւ այս իշխանությունը բնորոշ չի ադրբեջանցիներին պատասխանելը։ Արման Եղոյանը բավական հետաքրքիր ձևով պատասխանեց։ Հայաստան դաշնորջանի օրակարգին անդրադարձ եղավ։ Դրա մասին հիմնականում խոսում էին նրանք, ադրբեջանցիները։ Որ եկեք գնանք առաջ, մտածենք ապագայի մասին, խոսենք խաղաղության մասին, դե ինչ եղել, եղել, լավ արդվել է, ու դրա մասին են հիմնականում իրենք ուզում շատը կենտրոնանային։ Ես եկան հարց չկա տալու։ Բայց պատրաստ եմ իրականում պատրաստ եմ նաև որպես պատասխանեմ այն հարցերին, որոնց հեղինակը մեծաշխում ես չեմ։ Որ նա քփի քփի հայտարարություն իշխանության եւ ընդդիմության համար ձակություն ունեն, ես էստեղ կանեմ։ Շատ աշնորհակալ եմ։